Հարելույս սիրելիներ, Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ասկային առաջ նորդարանի եգեղեցին հայկական գիրագնորյա գրոնական ձրակիրը գսկսինք տերունական աղոտքով։ Ենք Էսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դեր ռազմիկ ավագ քահանա Խաչատուրյանի օրվան հադուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն։ Հայաստանյայց առաքելական սուրբ եկեղեցվո դոնացուցին համացայն հիսնագի երրորդ կիրագին է եւ վաղը բարեգենտան է սուրբ Հագոբի պահոց։ Այսօրվա վերանի չգմեջբերե մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի մեկ քեղեցիկ արագը ուղված հրավիրյալներուն, որոնք ուշի ուշով գեհեդեպեին Հիսուսին, երբ ինքնալ շապատ օրմը հրավիրված էր փարիսեցիներու իշխաններեն մեգունդունը հաց ուտելու։ Հիսուս տեսնելով հրավիրյալներուն, թե ինչպես անոնք բատբոդեղերը գնդրեին, ըսավ անոնց. Երբ մեկը քեզ հարցանիքի կամ խնջուկի հրավիրե, առաջին դեղը մի նստիր, այլ երբ հրավիրվիս, քնա նստե վերջին դեղը։ Որպեսզի երբ քեզ հրավիրողը կա ու քեզի սեպարե կամ, ավելի վեր հրամմե, այն ադեն քո սեղանագիցներուդ առջև թուն փարավորվիս։ Որովհետև ով որ ինքզին կբարձրացնե, միտի խոնարի, և ով որ ինքզին կխոնարեցնե, բիդի պարսանա։ Ավա իրեն հրավիրանորգոնի ըսավ, երբ ճաշ գամ ընտրիկ տաս մի գան չերկու պարեգամներըդ, ոչ կու եղպայրներըդ, ոչ կու ազգագամներըդ, ոչ կու թրացիներըդ և ոչ ալ հարուսները, որբեսի անոն կալ փոխարենը քեզ չհրավիրեն և քեզի հադուցում չլա։ Այլ երբ ընդունելություն տաս, գանչի աղքատները, խեղանդամները, գաղերն ու գույները եւ երանելի պիտի ըլլաս, որովհետեւ փոխարենը քեզի հադուցանելու ոչինչ ունինանոնք, եւ փոխարենը քեզի պիտի հադուցվի արդարներու հարության օրը։ Եվ սեղանագիցները մեկը լսեց Հիսուսի արագները սաբանոր, երանե անոր, որ ճաշ պիտի ուտե Աստուծո արքայության մեջ, եւ Հիսուսը սաբանոր, մարդը ընդրիկ տվավ, Եր հրավիրեց շատեր և ընտրիկի ժամուն ղրգեց իր ձարան գանչելու, հրավիրյանները թե եկեք, որովհետև ահա ամեն ինչ պատրաստ է, և ամենքն ալ մեկ առ մեկ սկսան հրաժարիլ։ Առաջին ասավ, ակրակ քնեցի, և պետք է, որ երտամ դեսնեմ զայն, գաղաչեմ քեզի, հրաժարած համարեզիս։ Երկրորդ ասավ, հինգ զույգ եզ քնեցի, պետք է երտան փորձեմ զանոնք, իսկ մյուսը ասավ, գին արածեմ, ադոր ամարալ չեմ գրնարկալ։ Եվ ձարան եկավ ու իր դիրոջ պատմեց այս բոլորը, այն ադեն
դանդերը փարգնալով սավ իր ծարային։ Ելիր, քաղաքի հրաբարակներն ու փողոցները, եփեր այստեղ աղքատները, խեղանտամները, գաղերն ու գույները։ Եվ ծարանը սավ դեր, ինչ որ հրամայեցիր գադարվեցավ, եւ դագավին դեղ գա։ Եվ դերը սավ ծարային, ելիր ճամպաներն ու ցանգաբադերը, եւ բոլոր մարտերը այստեղ բեր, որբեսի դունը սլեցվի։ Գսեմ ցեզի, որ այդ հրավիրյաներն ոչ մեկը բիդի ճաշագե իմ ընտրիկես։ Սիրելի ունգնդիրներ, ավետարանական այս մեկնությունը իր մեջ խորախորուրդ իմաստներ կբարունագե, որոնց մեկ գլխավոր ճշմարտությունները քաղելով խորհրդածության նյութ կդարձնենք մեր կյանքի մեջ։ Աստված աշխարհին փրկություն շնորեց, եւ մարդկային կոյությունը դիեզ երկին վրա իմաստ ունեցավ, գեր բարարափոխելով ու պայծառագերբելով գենքի նգարակիրը ըստ աստվածային փրկարար ծրագրին։ Այս օրերուն, երբ մեզ յուրաքանչյուր անգամ ևս գհրավիրվի մշտական գերբով Աստուծո հետ հարաբերության մեջ ըլլալու, անգամ ևս մեր հոգիները ու սրդերը պատրաստակամությամբ լեցնելու հրամայականին դիմաց կգտնենք մենք ըզ մեզ, որպեսզի շուտով կարենանք ընտարաչել Աստվածային ոևէ գոչի, եւ որպես քրիստոնյաներ բարդին քրիստոն է ապար Աստվածային պրկարար յուրաքանչյուր պատվիրանի հետևիլ, որպեսզի անոցմով դառնանք Աստուծո ընդրյալները, որդեգիր զավակները եւ իրարու սեր, եղբայրություն եւ մխիթարություն ներշնչենք։ Եկեք բահամ հարցնանք մենք մեզի, թե արդյոք որքանով ընդառաջած են Աստուծո հրավերին, որքանով կորզատրած են Աստուծո պատվիրանները մեզ մեր յուրաքանչյուրին գոմե, եւ թե արդյոք արժանի ենք երկնքի արկայության սրբազան սեղանին մասնակցելու այս հրավերով բարդին խոնարհությամբ եւ առաքինությամբ դառնալ Աստուծո առաքինությանց ընկալողներն ու կորզատրողները, որբեսի արժանի լանք երկնքի արքայության ժառանգակիցները դառնալու, եւ փառք ու քոյություն հայտնել Աստուծո, որ մեզ արժանի կնկատե իր զավակներն ու ծառաները ըլլալու եւ հավիդյանը սպառավորելու իր սուրբ անունն ու ամենագալ հայրությունը։ Երանի դանք անոնց, որոնք իրենց ապրած աստվածահաջող գյանքով ու կործով արժանի դարձան երկնքի արքայության, եւ մեր գյանքով ու կործով արժանանք այդ պարքին այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից, ամեն։ Hallelujah, hallelujah.
Համբարձեք իշխան ծրունս ծերի վեր, համբարձին դրուն կամիդենից եւ մծե տակավոր պարած։ Ով է սատակավոր պարած, դեր հսոր զորության պիրով, դեր գարով մի պատերազմի։ Համբարձեք իշխան ծրունս ծերի վեր, համբարձին դրուն կամիդենից եւ մծե տակավոր պարած։ Ով է սատակավոր պարած, եւ դեր զորությանց։ Սա ինքն է տակավոր պարած։ Որդյան, եկյան, ամբարդյան, որդյան, որ կալոց է, որ նությում Oh.
Հաղորդենք լուրեր աստկային առաջնորդարանի կորձունեությունեն։ Արևմտյան մեր թեմի համար Թեգդեմպերյան աշշապատը կրկնագի օրեն դոնական հանգրվան մնե, որով հետև գդոնախմբենք թեմի հաստատման 45-րդ տարեթարցը, որ նաև 60-րդ տարեթարցն է Հյուսիսային Ամերիկայի մեջ Գիլիկյան մեր Սուրբ Աթորի հովանին վայելող թեմի հաստատման։ Զույգ Հոպելյաններուն առիթով Թեմից բարեխնամ առաջնորդ, բարձրաշնորհ դեր Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան, այսօր Գիրագի 9 Թեգդեմպերին հանդիսավոր Սուրբ Պատարագ պիտի մատուցե Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ և պիտի ուղե իր պատգամը։ Արարողության հրավիրված են մեր թեմի ծաղկումին իրենց բաժինը բերած նախկին և ներկայի սպասարկուներ, ժողովականության անդամներ ու բարերարներ, ինչպես նաև մեր հավատացյալ ժողովուրդը։ Հավարդ Սուրբ Պատարագի հոգեհանքիստ պիտի գադարվի մեզ մի արհավետ բաժնված թեմիս բոլոր ծառայողներուն ու բարերարներուն հիշատակին։ Նկատի ունենալով, որ 7 Թեգդեմպերը 30-րդ տարեթարցն էր Հայաստանի աղետալի երկրաշարժին, առաջնորդ սրբազանին դնորինումով մեր բոլոր եկեղեցիներուն մեջ այսօր հոգեհանքիստ տեղի պիտի ունենա երկրաշարժին զոհերուն հոգիներուն համար, նաև աղոթք պիտի բարձրացվի իխնդիր բացված բերքերուն ամոքումին։ Գհրավիրենք մեր ժողովուրդը մասնագից ըլլալու դոնական արարողության և հարկանքով խոնարելու երկրաշարժի զոհերուն ու մեր թեմի ծառայողներուն հիշատակին։ Թեմական կյանքի հաստատման Զույգ Հոպելյաններուն առիթով հովանավորությամբ առաջնորդ սրբազանին և նախաձեռնությամբ կրոնական ժողովին ու ասկային վարչության 5-7-6 Թեգդեմպերի երեկոյան Գլենդելի Պրեսբիթերիան եկեղեցվո մեջ դեղի ունեցավ համերգ և դոնախմբություն նախակահությամբ առաջնորդ սրբազանին և ներկայությամբ հոգևորականաց տասու, ժողովականության անդամներու, բարերարներու և խուրներան բազմությամբ, կատարողությամբ համասկայինի Գլենդելի Հովաննես Թումանյանի մասնաճյուղի նորագազմ երջախումբին, որուն խմբավարն էր դոկտոր Էլիպս Մասեհյան։ Երջախումբին մաս կազմեցին մեր եկեղեցիներու թբրած տասերու անդամներ։ Իբրև մեներ քիչ Հայաստանեն հրավիրված էր ծանոթ տենոր Գևորգ Հաջյան, թաշնագով ընկերացան Ալեն Դիշկրիկյան և Հովսեփ Թորոսյան։ Հանդիսավոր դոնագադարության բացման խոսքը արդասանեց և ներկաները ողջունեց թեմիս առաջնորդական փոխանորդ Գերաշնորհք Դերթորքոմ Եպիսկոպոս Տոնոյան, ապա առաջնորդ սրբազանին գլխավորությամբ և հոգևորականաց տասու մասնակցությամբ աղոթք բարձրացվեցավ 30 տարի առաջ Հայաստան հարվածող երկրաշարժի զոհերուն հիշատակին, ինչպես նաև հիշատակվեցան մեր թեմի ծառայող բոլոր նշանակությունները։ Երկացանգը ուներ երկու գլխավոր բաժին՝ շարականներ և հայրենասիրական ու ժողովրդային երգեր։ Ցուցադրվեցավ մեր թեմի կյանքը ամփոփող վավերագրական ժապավենը։ Մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսությունը ցեղասպանության արհավիրք են ետք հաստատվեցավ Անտիլիասի մեջ և շուտով վերագազմագերբեց ինքսինք ու թարցավ Սպիրկի հայահոց քաղուտներուն ամենեն մեծ հոգևոր գետրոնը իր բազմագողմանի առաքելությամբ։ Մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսության նվիրական թերագադարությունը ամենուրեք ագնհայտ իրողություն է։ Անիգա իր բոլոր ժամանակներու քահագալ հայրաբետներով, թեմագալ առաջնորդներով, միապաններով և քահանահայրերով եղավ հոն, ուր գարիքը գար հայ եկեղեցականի աղոթքին, շարականին ու խունգի փույրին։ Հյուսիսային Ամերիկայի մեր թեմը ծնունդ առած է 1957-ին իսկ և գկործե Մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսության հովանիին տակ։ 1950-ական տարիներուն հոգևոր մատակարարության գարոտ և անգե զրգված ամերիկահայությունը գտիմե Մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսության, որբեսի հանցն առնե իր հոգևոր մատակարարումը։
Հոգդեմպեր 1957-ին երանաշնոր դերդեր զարեհ առաջին գաթողիկոս հայրաբեդական գոնթագով գհաստադե գիլիգյան Սուրբ աթորին հովանավորությունը վայլող թեմը, որ գնդքրգեր արևելյան և արևմտյան միացյալ նահանգներն ու Կանադան, կետրոն ունենալով Նյու Յորք քաղաքը։ Հոգելույս Տեր Հրանտ եպիսկոպոս Խաչատուրյան գնդրվի թեմագալ առաջին առաջնորդը։ Հաջորդ տարիներուն արևմտյան միացյալ նահանգներու մեջ հայության թիվը մեծ հավելում գարցանակր է։ Ընդառաջելով նորաստեղծ պայմաններուն և թեմի ժողովուրդի պահանջին, 1973-ին երանաշնոր դերդերխորեն առաջին գաթողիկոսի օրհնությամբ կհաստատվի արևմտյան մեր թեմը իբրև առանցին թեմ։ Արևմտյան թեմի անդրանիկ առաջնորդ գնդրվի հոգելույս Տեր Սմբատ Ծայրակույն Վարդապետ Լափաջյան, հետագային արքեպիսկոպոս։ Սկզբնական շրջանին ազգային առաջնորդարանը ունեցած է իր փոքրիկ գրասենյակը Հոլիվուդի մեջ Սանտա Մոնիկա փողոցին վրա։ Թեմի երկրորդ առաջնորդ գնդրվի Տեր Եփրեմ Վարդապետ Թաբաքյան, ներկայիս արքեպիսկոպոս։ Եփրեմ Սրբազանի առաջին աշխատանքը գլա ազգային առաջնորդարանի կետրոնը օժդել սեփական շենքով։ 1978-ին կքնդի ավելի ընդարձակ բնագարանը Հոլիվուդի Ռասել փողոցին վրա, որ բարեգարկումները յետք իբրև առաջնորդարան գծարայե մինչև 2003 թվականը։ Թեմի երրորդ առաջնորդ կնդրվի Դերդաթև արքեպիսկոպոս Սարգսյան։ 1995 նոյեմբերին թեմի դեղաբահ գնդրվի Տեր Մուշեղ Ծայրակույն Վարդապետ Մարդիրոսյան, ներկայիս արքեպիսկոպոս, որ մայիս 1996-ին իբրև չորրորդ առաջնորդ մեր թեմի ղեկը հանցնգարն է։ Թեմի հետս հետ է աջող թիվն ու պահանջները գհարգատրեն ընդարձակ կարելիություններով առաջնորդարանի մգարուցումը։ 2003 թվականի ամռան շնորհիվ ժողովրդային նվիրատվություններու և անհատ բարերարներու իշխանական ներդրումներուն և գլխավորապար առաջնորդ Տեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի չանքերով ու գրոնական ժողովի և ազգային վարչության զորակցությամբ Լակրեսենտա ավանին մեջ հանուն ու պողոտային վրա կքնվի ազգային առաջնորդարանի այժմ ու շենքը, որ կունենա նաև Սուրբ Տրդատ և Սուրբ Աշխեն Մադուրը։ Հոգդեմպեր 2005-ին նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին հայրաբեդը կգադարե Մադրան Քմփեթի Խաչին Օձումը և համալիրին օրհնությունը, իսկ մայիս 2007-ին Տեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան կգադարե Մադրան Խորանին և Մգրդության Ավազանին Օձումը։ 2015 թվականին առաջնորդարանի շրջափակին մեջ կգանխի ցեղասպանության 100-ամյակին նվիրված հուշագոթող, որուն օրհնությունն ու օձումը գգադարե առաջնորդ Մուշեղ արքեպիսկոպոս։ Ազգային առաջնորդարանը հպարտություն արթող և հայկական ոճով ազգիտունն է իր մեծաթիվ խաչքարերով, հուշաբադերով, ցեղասպանության նվիրված աղբյուրով, հիշադակի բարդեզով, Սյուլահյան թահլիճով ու Դիքրան և Զարուհի Դերղազարյան սրահով։ 2017 մարտին արևմտյան թեմ գարակվի Թբրևանքի նախկին դեսուչ Թորքոմ Ծայրակույն Վարդապետ Դոնոյան, ան 15 ապրիլ 2018-ին կստանա եպիսկոպոսական օձում, հունիս 2018-ին իվեր իբրև առաջնորդական փոխանորդ կծարայե թեմիս։ Իրերահաչորդ նվիրյալ առաջնորդներու ուժողվական մարմիններու, հոգևոր և եկեղեցանվեր երախտարժան ծառայության շնորհիվ դարիներու ընթացքին մեծաթիվ եկեղեցներ և վարժարաններ հաստատված և գառուցված են Ամերիկայի արևմտյան այս ափին վրա։ Ավարդին իր պատգամը ուղեց առաջնորդ սրբազանը, որ ողջունել է յետք ներգաները, քահանագություն հայտնեց, որ հոբելենական այս հանքրվանը գփոլորենք հոգևոր Թասու, ժողովականության, գազմագերբությանց ու միությանց ներգայացուցիչներուն հետ միասին ներգայությամբ հավատացյալներու բազմության։ Անքնահատանքով արդայդվեցավ քեղարվեստական այս մատուցումը իրականացնողներու մասին, անդրադարձավ մեր թեմին անցյալ 45 տարիներու ասկոկուտ և հայրենանվեր բազմամագարտակ ծառայություններուն, վերառնելով հոգևոր Թասուն և ժողովականության ջամփով, գազմագերբությանց ու միությանց հետ կորձակցությամբ իրակորձումներ գերդողներուն վաստակը, շնորհակալություն հայտնելով բարերարներուն և բոլոր զորագիցներուն։
անընդգծեց, որ երթը նույն ցլացկով ու հաստատ կամքով պիտի շարունակվի հավատքով, վերանորոգումի, հանցնարությամբ եւ բոլորին հետ սերտ գործակցությամբ։ Երեգում փակվեցավ առաջնորդ սրբազանին բահբանիչով եւ Գիլիկիայի երգեցողությամբ։ Ծերնարգի մարամասությունները պիտի հաղորդենք հարաճիգային։ Ասկային առաջնորդարանի դիգնած օժանդակ մարմինը այս տարի ևս ամանորի և Սուրբ Ծննդյան դոներու նախորյակին կազմագերված էր իր ավանդական ճաշկերույթ տոնավաճառը, որ տեղի ունեցավ չորեքշաբթի 5 դեկտեմբերի կեսօրին Brand View Ballroom ճաշասրահին մեջ։ Ծերնարգը գվայել էր առաջնորդ սրբազանին հովանավորությունը և ներկայությունը։ Ներգային առաջնորդական փոխանորդ, քերաշնորհ դերթորկոմ եպիսկոպոս Տոնոյան, արժանապատիվ դերնարեք ավագ քահանա Պեհլիվանյան, բարերարուհիներ, հոմի շրջանային և մասնաջյուղերու և մեր եկեղեցիներու դիգնած միություններու անդամներ։ Հյուրընկալն էր ասկային առաջնորդարանի ու քաղուտի բարերարուհիներեն դիգին Ալիս Նավասարգյան։ Մշակված էր Գոգիկ Հայդակիրմը, որ հաջելին միացուց օգտագարին, ինչպես որ գլան դիգնած օժանդակ մարմինին նմանօրինակ ծերնարգները։ Հանդիսավարությունը գադարեց կազմագերբիչ մարմինի անդամներեն դիգին Սոսի Գյոքեզյան, որ ներկաները ողջունել է ետք, անդրադարձավ ավանդական դարձած ծերնարգի նպատակներուն և բարեմաղթություններ ուղեց ներկաներուն։ 2019 դարվա սենին նոր դարի են անհամբեր կսպասենք վառ հույսերով իրականացումը, սկսված ծրագիրներու գենսագործումը, նոր խոստումներով և բարեփոխություններով գադարելու կամք ու փափակ։ Նոր դարվան և Սուրբ Ծննդյան զույգ դոներու առիթով համայն մարդկություն ու մանավանդ քրիստոնյա ժողովուրդը գահոթե աշխարհի և հոգիներու խաղաղություն և գխնդրե Աստուծմէ, որ իր շնորհներով և օրհնություններով լեցնե նոր դարվա օրերը։ Աբա հրավիրեց առաջնորդ սրբազանն ու հոգևոր հայրերը գադարելու սեղաններու օրհնությունը։ Առաջնորդ սրբազանը ողջունեց ներկաները և դոնական խորհուրդը վերառնող սրդի խոսքը ուղեց, քնահադելով ներկաները և շնորհակալություն հայտնեց օրվան հյուրընկալին։ Նոր դարվան և Սուրբ Ծննդյան նախորյակին մենք դարիներ ի վեր մեր դիգնած միության գազմագերբությամբ այս խրախչանքը գազմագերբենք ոչ միայն զիրարտեսնելու, ոչ միայն զիրար շնորհավորելու, ոչ միայն լավ մտնոլորտ, լավ երգ լսելու, ոչ միայն վայելելու մեր աշակերտները, բայց մանավանդ վայելելու մեր աշակերտներուն, երգերուն խորհուրդը և պատգամը։ Այսինքն, եթե ուրախ ենք, այդ ուրախությունը պատճառ և աղբյուր ունի։ Այս ուրախության աղբյուրը, պատճառը և սկիզբը Աստված ինքն է։ Եվ մենք պատրաստ ենք վերանորոգելու մեր հավատքի ուխտը, միշտ Աստծո փառք տալու իր բոլոր փարիկներուն և շնորհներուն համար, ինչպես հրեշտակներ ավետեցին Հիսուսի ծննդյան փառքի փառսունս Աստուծո։ Երկրորդ, այս մթնոլորտին պատճառը և աղբյուրը դարձյալ Աստված ինքն է, որ իր սեր խաղաղությունը բարգևեց մեզի, հետևաբար մենք բոլորս պիտի ցանկանք, որ աշխարհի վրա խաղաղությունը լա, մեր ընտանիքներու մեջ համերաշխություն և խաղաղությունը լա, մեր ազգային եկեցական կյանքի մեջ խաղաղություն, անգեղձություն, բարգեշտությունը լա, այդ բոլորը կցանկանք, պատրաստ ենք անոր համար, ինչպես որ հրեշտակներսին և հերգիր խաղաղություն, նաև իմարդիկ հաջություն, մարդոց միջև սեր, համերաշխություն և հաջություն, որ ամենեն կենսականն է։ Եվ այդ մեկ գիրակորձվի, երբ մեզ մեր վեր, մեզ մեր բարձր և միշտ ամենեն բարձրը զասված տեսնենք։ Հետևաբար այս մթնոլորտի մեջ նաև այդ կցանկանք մենք բոլորիս համար սիրելիներ, փառք տալով Աստուծո և խաղաղություն ցանկալով աշխարհին և մեր համայնական ընտանեկան կյանքին սեր, համերաշխություն և միություն։ Այս բոլորով ես կողջունեմ բոլորդ և կցանկամ կմաղթեմ, որ 2019 տարին մեր բոլոր փափակներու զասված պարապանելու խաղաղության տարի, համերաշխության և գործակցության տարի լա բոլորիս համար, որ մենք զասված պարապանելով
այս կյանքը, այս երգիրը, մեր շրջապատը եւ միասնապար մենք կարենանք նոր բարձունքներ հասնել եւ նոր վերելքի հասնել։ Այս իմաստով գողնեմ բոլորդ, բոլորի ընտանեկան օջախները եւ գցանգամ լավակյունը ցեզի սիրելիներ։ Այս արիթով հադուկ կերպով կուզեմ քնադել մեր Իգնաց միությունը իր գազմագերբայց այս տարեկան ցերնարգին համար, գողչունեմ մեր բոլոր բարերարները, գողչունեմ մեր ազգային վարչության անդամներու դիգինները, հայոգնության միության ընտանիքը, մեր Իգնաց միությունները, մեր գազմագերբությանց եւ միությանց բոլոր ներկայացուցիչները, այլ խոսքով մեր մեծ ընտանիքը։ Բայց հատկապես կուզեմ ես հադուկ կերպով քնադանք եւ շնորհակալություն հայտնել այս տարվան մեր հովանավորին, դիգին Ալիս Նավասարգյանին, որ երկար տարիներ վեր ոչ միայն ազգային առաջնորդներից, այլ քաղաքի վերելքին համար իր սրդեն, իր հոգեն փխած արադաբուխ նվիրատվություններով գթյուրացնե մեր աշխատանքը։ Դիգին Ալիս, Վարսկենի դկադար, օրդնյալը լակ ձեր այսօրվան արադացեր նվիրատվությամբ եւ նաեւ շնորհակալություն մեր բոլոր բարերարներուն եւ բոլոր նվիրատներուն։ Այժմ պիտի մաղթեմ, որ փարով այդ մթնոլորտի հոգեով ապրինք եւ վայելենք մեր Իգնաց միության ճաշկերը։ Ասկային Ռոզ եւ Ալեք Փիլիբոս վարժարանին խումբ աշակերտներ երկեցին Ամանորի եւ Սուրբ Ծննդյան Դոնին հադուկ երգեր, ծնծության մթնոլորտ մտարածելով սրահին մեջ։ Ich war Kavakuchan. Kedah di serov yega, her chage derzna. Kedah di serov yega, her chage derzna. Kaja shermo, kaja tama, kochem nishosana. Դիգին Գյոքեզյան,
ողջունի ու շնորհակալության հադուկ խոսք ուղեց ծերնարգի հյուրընկալին, հագիրջ կերպով խոսեցավ անոր բազմահանգրվան բարերարություններում մասին, որոնք տարածված են ազգային առաջնորդարանեն մինչև հայկական միություններ ու գազմագերբություններ, ապազայն փեմ հրավիրեց որպեսի առաջնորդ սրբազանին ծերամ ստանա դիգնած օժանդակ մարմինին հուշանվեր։ Արի քնադանք դիգինալիս Նավասարգյանին, ծեր եկեղեցանվեր ու ազնվասիրտ նգարակրին, ազգային առաջնորդարանի հանդեպ ծեր ցուցաբերած երկարամյա անվերաբար զորակցության ու նվիրապերումին և դիգնած օժանդակ մարմնին գազմագերված նոր դարվան և սուրց ընտյան ճաշկերույթ դոնավաճարին հյուրընկալության համար։ Շնորհակալություններ։ Մեծարյալ բարերարուհին արդասանեց շնորհակալության խոսք։ Նախ շնորհակալություն սրբազանից այս գեղեցիկ առիթը ինձ տալու համար, որ մասնակից լինեմ այսպիսի ուրախ ձեռնարկին մի խումբ գեղեցիկ և հաճելի ու բարի տիկնած հետ միասին։ Շնորհակալություն եկեղեցասիրած տիկնած միության իրենց տքնաջան աշխատանքի համար, որ վարպահեն մեր հավատքը, հայրենասիրությունը և ազգասիրությունը։ Նույնպես շնորհավորում եմ ձեր բոլորին նոր տարի և Սուրբ ծնունդը, ցանկանալով ձեր բոլորին առողջություն, ուրախություն և շատ ու շատ համբերություն։ Ձեր բոլորի նոր տարին շնորհավոր լինի։ Շնորհակալ եմ։ Քեղարվեստական բաժինին մասնակցություն բերավ ծանոթ երգիչ Գևորգ Հաջյան, որ ինչպես նշեցինք, Լոս Անջելես հրավիրված էր մասնակից լալու համար 5-7-ի 6 դեկտեմբերի հոբելենական երգահանդեսին։ Հայրենիք, անկախ եւ ազատ, հայրենիք, իմ հայր հարազատ, զավակներդ հզոր անվեհել, հսկում էլ մեր դալել, որդիներ դամբաղ չավուշի, նշտեհի անդրանիգին։ Կայլար առաջ, կայլերը չի տակ, կայլերը չի տակ, կայլերը չի տակ, զիմ որ ես դու ու եգել ես բանակ, հայկական ոչ թե ասարակ։ Կայլար առաջ, կայլերը չի տակ, կայլերը չի տակ, կայլերը չի տակ, զիմ որ ես դու ու եգել ես բանակ, հայկական ոչ թե ասարակ։ Որ Գաղանդ Բաբուկը չեր մորցած դոնախմբողները և անոնց բերած էր խորհրդանշական նվերներ։ Դեղի ունեցավ վիճակահանություն և դոնական հադուկ նվերներ ու վաճարկ, որուն հասույթը կդրամատրվի բարի նպատակներում։ Ստեղծված խանդավառ մթնոլորտի մեջ արձանագրվեցան նաև սրդափուխ նվիրատություններ։ Հոմետմենի գլենդելի Արարատ մասնաճյուղը ուրբաթ 30 նոյեմբերի երեկոյան Հոլիվուդի Դաղլյան սրահի մեջ կազմագերբված հանդիսությամբ դոնեց իր հիմնադրության 40-րդ տարեդարձը։ Առաջնորդ սրբազանը ներկա եղավ ծերնարգին։
Ներգա էին նաև Թաշնակցային և Կալիֆոռնիա նահանգի ներգայացուցիչներու Դան ու Ձերագույդի անդամներ, Գլենդելի քաղաքապետական խորհրդի անդամներ և Քաղուտի գազմագերբությանց ու միությանց ներգայացուցիչներ։ Երեգոնը սկսավ քայլերքներու երկեցողությամբ, զորը սկադարեց Իվանա Գրիգորյան։ Ողջունի խոսք արդասանեց հանդիսավարը Դիար Սիմոն Մանուչերյան։ Առաջնորդ սրբազանը գադարեց բացման աղոթքը և ուղեց շնորհավորանքի ու քնահադանքի խոսք։ Անվեր առավ վարչության, գամավորներուն և միության զորագիցներուն օգտակար թերագադարությունը, նշելով, որ անոնք կգործեն հավատքով, փոխադարձ սիրով և ամբողջական նվիրումով իրականացնելու համար հարյուրամյա հոմետմենի առաքելությունը։ Առաջնորդ սրբազանը շնորհավորանքի խոսք ուղեց նաև այս ստեռնարգին առիթով բադիվի արժանացող Դիար Արմոնդ Գորգորյանին, որ արժանացավ Ցգյանս բադվո անդամի բադիվին։ Վերջապես անքնահատեց բոլոր բարերարները և շնորհակալություն հայտնեց Ֆորեստ Լոնին անոր բարեկամության ու հայ համայնքին դարիներու զորակցության համար։ Խոսք արին մասնաճյուղի ադենաբեդը Դիար Սերժ Գրակասյան, Ֆորեստ Լոնի հաստատության նախակա Դերին Դրեբինգ և պետական պաշտոնադարներ։ Ցուցադրվեցավ մասնաճյուղի կորձունեությունը ամփոփող ժապավենը։ Երախտագիտության արդարադություն գադարվեցավ բարերարներուն, ապա դեղի ունեցավ գարգանտագի հատում։ Քրեսենտա հովիդի եգեղեցվոր տաստիարակճական հանցնախումպը հարաչիգա գիրագի 16 թեք դեմպերին Սուրբ պադարակի ավարդեն ետք գազմագերբած է տասախոսական ծերնարգմա։ Բիդի տասախոսե Դիար Մայք Սարյան, նույթ ունենալով Հայաստանի մեջ առողջաբահության վիճակը ագանադեսի աչքով։ Տասախոսությունը դեղի բիդի ունենա ասկային առաջնորդարանի Դիքրան և Զարուհի Դերղազարյան սրահի մեջ ժամը 1-ին։ Պասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցին հաջորդ ապար երկրորդ տարին ըլլալով գազմագերբած է Սուրբ Ծննդյան Դոնին հադուկ երկահանդեսմը հովանավորությամբ առաջնորդ սրբազանին։ Եկեղեցվո հոգևոր հովիվին և հոգապարծության նախաձեռնությամբ գազմագերբված երկահանդեսին թվականն է ուրբաթ 21 դեկտեմբերի երեգոյան ժամը 7:30-ին եկեղեցվո հարգին տակ։ Ելույթ պիտի ունենա եկեղեցվո Թբրած տասի երգչախումբը, խմբավարության բարեշնոր Երվանդ Սարգավակ Քեշիշյանի «Մուտքը ազատ է»։ Ֆորեստ Լոն հիմնարգը իր թանգարանի բաժինի սրահի մեջ կազմակերպած է լուսանգարչական ցուցահանդեսմը, որում բացումը տեղի ունեցավ 5-7-ի 6 դեկտեմբերի առավոտուն և հանրության համար անվճար բաց պիտի մնա մինչև 7 ապրիլ 2019։ Գծուցադրվի National Geographic 13 գին լուսանգարիչներու գործերեն հավաքածոմը։ Ցուցասրահը բաց է 3-7-ին գիրագի օրերուն առավոտյան ժամը 10-ին, երեգոյան ժամը 5։ Ասկային առաջնորդարանի լուրերու այս բաժինը ավարտել է առաջ, Հարցյալ բահմը փոխադրվինք ասկային Վահան և Անուշ Վարժարան, որուն աշակերտները նոյեմբերի սկիզբը ունեցան մշակույթի օրմը և հանդես եկան երգերով, բարերով ու պեմական այլ արդահայտություններով։
Այժմ կհաղորդենք Մեծիդան Անգելիկիո Գաթողիկոսության դերեկատվության բաժանումքեն կաղված լուրերում։ Շաբաթ 1 դեմպերին նորին Սուրբ Օձությունը, դերդեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդը, Գաթողիկոսարանի ճարտարապետներուն հետ հանդիպումներ ունեցավ Բիգֆայայի Սուրբ Աստվածածին վանքի մեջ։ Քննարկվեցավ միապանական շենքին գից եպիսկոպոսներու ու հիրերու համար շինության ընթացքի մեջ եղող գարույցին վերաբերող հարցեր։ Արձանագրվեցավ, որ ծրագիրը կընթանա ըստ ճշտված ժամանակացույցին։ Քննարկվեցավ նաև Թբրևանքի ուսանողներուն համար խաղաթաշտի ծրագիրը։ Երրորդ ծրագիրը արվեստի առնչված է։ Նորին սրբությունը կմդատրե թեպի հայ ժողովրդի վերածննդյան հուշարձանը առաջնորդող բադին վրա արձանագրել հայոց պատմության կարևոր խորհրդանիշներեն թեմքեր ու թեպքեր։ Ծրագիրին իրականացման պիտի մասնակցին Հայաստանի արվեստի ակադեմիայի դասախոսներ և ուսանողներ։ Խորհրդակցության այս բաժինին մասնակցեցավ Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարանի հիմնարկի գիտական քարտուղար պրոֆեսոր Աշոտ Գրիգորյան։ 5-7-29 նոյեմբերին նախագահությամբ վեհապար Հայրաբեդին և ադենաբեդությամբ Դիար Երվանդ Փամբուկյանին մայրավանքին մեջ տեղի ունեցավ Գաթողիկոսության արևմտահայերենի հանձնաժողովի հանդիպումը։ Քննարկվեցան դարված աշխատանքները ի մասնավորի ուղղակրության առնչված ուղեցույցին նախագիծը։ Որոշ վերադեսությունները ետք ուղեցույցը պիտի ղրգվի հանձնաժողովին սպիրկադարած անդամներուն ստանալու համար անոնց տեսակետը, ապա պիտի դեղաթրվի Կաթողիկոսարանի գայքեչին վրա, որպեսի լեզվակետներ, ուսուցիչներ, մտավորականներ և արևմտահայերենի մասնակետ ազգայինները կարենան հանձնաժողովին փոխանցել իրենց տեսակետները։ Ժողովը քննեց այս աշխատանքը նաև արդի արհեստագիտության միջոցներով մեր ժողովրդի զավակներուն դրամատրելու կարելիություններ։ Վեհապար Հայրաբեդը շեշտեց, թե Մեծիդան Անգելիկիո Գաթողիկոսության կողմէ արևմտահայերենի պաշտպանության աշխատանքը պիտի շարունակվի, որովհետև արևմտահայերենը սփյուռքի մեջ հայապահպանման կարևոր գրվանները մեկը կգազմէ։ Ասկային առաջնորդարանի գիրագնորյա գրոնական ծրագիրը գավարդենք 90-րդ սաղմոսի 14-րդ համարով։ Ամեն արդու մեզքու սիրովըդ ողող է, որբեսի մեր գյանքի փոլոր օրերուն ծնձությամբ երկենք և ուրախանանք։ Սիրելիներ, մեր հայդակիրը գավարդենք փոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շաբաթմը, աստված փոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։